Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Մի քանի ժամանակ առաջ աղոթքի է գալիս և շողակաթ հեռուստաընկերության դիմացը մի ջահել աղջիկ իր նորածին բալիկի հետ ման է գալիս մատուրոթին։ Երբ որ անցնում է միամիտ կողքով, տեսա, որ այդ երեխու վրա գլխակին աշկի ուլունք է կպցրած։ Մոտեցա այդ աղջկան շատ լուրջ, ինքը չէր ճանաչում ինձ, ես էլ իրեն, ու ասեցի, կներես քույրիկ, ասի, ձեր բալիկի վրա աչք կա։ Այս աղջիկը սենց զարմացավ, վայ ապեր, ասես, ճիշտ ես ասում, ինչ գիտես, բա, ասի, հեսա, աշկի ուլունք ես կպցրել վրեն, իր վրա աչք կա։ Զարմացավ նա այս դեմքից, ասեցի, բա չգիտես, ինչ նշան, որ կպցնում ես, քո երեխեն է դրան ա պատկանում։ Ասի, խաչի նշան կպցրա, երեխեդ խաչին կսկսի պաշտել, պաշտպանել և կսկսի խաչին մոտենալ, եթե իրան հետո դու բացատրես, ասես։ Սիրելիներ, այսօր ես ուզում եմ խոսել, թեկուս հենց այս խաչի կրելու, արտաքին նշանը կրելու, խաչը կնքելու, խաչը համբյուրելու, չգիտեմ, այս բաների մասին, որովհետև շատ կարևոր է, որպես քրիստոնյաներ, այսօր շատ հարանվանուն եկեղեցիներ, շատ տարբեր բողոքական քուր եղբայրներ, տարբեր բաներ են խոսում խաչի դեմ, բայց մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ, մենք էլ պետք է իմանանք, ոնց պատասխանենք այս մարդկանց, որ կարողանանք շահել Քրիստոսի համար։ Ուրեմն, առհասարակ խաչի մասին, երբ որ նայում ենք Աստվածաշնչում, հին ուխտի մեջ խաչի խորուրդը թաքնված էր։ Խորուրդ նշանակում է գաղտնի, տարածի գրած չի խաչի ձևի և այլն, բայց այսօր մենք նոր գտահականի մեջ կտեսնենք, որ նաև խաչի տեսքի մասին է ասում Հովհաննես Ավետարանիչը, որը շատ կարևոր է, այսօր մենք կտեսնենք, և առաջի անգամ, որ կարդում ենք, ուրեմն Ելից գիրք 17-րդ գլուխ 8-րդ համարից, երբ որ կարդում ենք, թե Իսրայելը, երբ որ Եգիպտոսից դուրս է գալիս, Մովսես երբ որ ազատագրում է առաջի պատերազմը Ամաղեկի հետ, հլը տեսեք ինչ է ասում, ապա Ամաղեկը եկավ և Ռապիդումի Իսրայելի դեմ պատերազմեց, և Մովսեսն ասաց Հեսուին, մեզ համար մարդիկ ընտրիր և դուրս գնա Ամաղեկի հետ պատերազմելու, վաղը ես բլրի գլխին կկանգնեմ, Աստծո գավազանը ձեռքիս։ Հեսուն Մովսեսի ասացի պես արեց և Ամաղեկի դեմ պատերազմեց, և Մովսեսը, Ահարոնը և Օվրը ելան բլրի գագաթը։ Եվ լինում էր այնպես, որ երբ Մովսեսն իր ձեռքերը բարձրացնում էր վեր, Իսրայելը հաղթում էր։ Եվ հենց որ ձեռքերը իջեցնում էր, Ամաղեկն էր հաղթում։ Բայց Մովսեսի ձեռքերը ծանր էին, մի քար վերցրին, նրա տակ դրին, ու ինքը դրա վրա նստեց, իսկ Ահարոնն ու Օվրը մեկը մի կողմից, մյուսը մյուս կողմից նրա ձեռքերը բռնեցին, վեր բարձրացրած, և մինչև արեկակի մայր մտնելը նրա ձեռքերը հաստատուն մնացին, և Հեսուն սրի բերանով զարկեց Ամաղեկին ու նրա ժողովրդին։ Հետաքրքիրը, նյութական, ֆիզիկական պատերազմը նկարագրում Աստվածաշնչում, ֆիզիկական պատերազմ, Ամաղեկը հասնում է Իսրայելի հետ պետքա պատերազմի, բայց նաև այս նյութական պատերազմի խորքային մասը տեսնում ենք հոգևոր պատերազմը, ոնց որ մեր քույրը այսօր ասեց, հա, ֆիզիկական պատերազմից առաջ տեսնում ենք, որ Մովսեսը բարձացել էր լեռը, նայում էր այդ պատերազմը և ձեռքերը վեր էր բարձացրել և աղոթք էր անում։ Եվ կարդում ենք, որ հենց ասում է ձեռքերը իջացնում էր, սկսում էր Ամաղեկը հաղթել Իսրայելին, հենց ձեռքերը բարձացնում էր, Իսրայելն էր հաղթում Ամաղեկին։ Այս ժողովուրդը Հեսուն, որ հեռվից նայում էին Մովսեսին, խաչ էին տենում։ Խաչի խորուրդը Աստվածաշնչում, որ մենք կարդում ենք, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, ասում է, գիրը սպանում է հոգին ապրեսնում,
Երբեմն շատ քրիստոնյաներ ասում են, ուր է տարածի Աստվածաշնչում գրածա, ես հավատա։ Այս շատ հրաշքներ ասում է Հիսուսը արեց, շատ բաներ ասեց, որ Սուրբ գրքում գրված չի, որ չէր բավականացնի այդ բաները գրվել, Հովհանես Ավետարանիչը ասում է։ Ինչ է այս նշանակում, ուրեմն այդ բանը տեղի չի ունեցել կամ չկա։ Մենք պետք է շատ ուրախ լինենք Սուրբ գիրքը կարդալուց սիրելին։ Պողոս առաքյալը ինքը Տիմոթեոսին ասում է. «Այն բաները, որ ես քեզ խոսքով ավանդեցի, բերանով բաներ ա պատմել, առաքյալները իրար բերանով խոսքով բաներ են փոխանցել, որ Սուրբ գրքում գրված չի»։ Բայց դա չի նշանակում սխալը, չկա, գոյություն չունի։ Աստվածաշունչը սիրելիներ եկեղեցին վավերացրեց, կազմեց, տվեց մեզ մեր փրկության համար։ Աստվածաշունչը ոչ կրոնական դասագիրք է, ոչ ծիսագիրք է, չգիտեմ ինչ է, այլ Աստծո խոսքը Աստված հայտնեց մեզ, ինչ պետք է մեզ իմանալու, որպեսզի մարդը փրկվի, մարդկությունը փրկվի, իրան ճանաչելով կարողանա հավիտենական կյանք ունենալ։ Ուրեմն շատ զարմանալի է։ Երկրորդ դեպքը դուք լավ գիտեք, հիշում եք ուխտի տապանակը, երբ որ տանում էին անապատով, իսրայելի 12 ցեղերը հետաքրքիր ձևով էին շարվել։ Ուխտի տապանակի աջ կողմը, ձախ կողմը, առջևից եւ հետևից։ Ինչ ա լինում։ Խաչ ա լինում։ Մենք ասում ենք խաչը չկա, Աստվածաշնչի ամեն էջի մեջ խաչն ա ու խաչալը։ Հայ առաքելական եկեղեցին այնքան խորագետ եւ շատ սքանչելի ձևով Աստուն դավանելով հանդերձ մեր եկեղեցին նույնացնում է խաչը եւ խաչալը։ Ասում է զոհասեղանը սրբում է զոհը, չէ՞, սուրբա։ Եվ խաչը եղավ Քրիստոսի զոհասեղանը։ Շատ հետաքրքիր է։ Երբ որ իսլամական մի պետություն պետք է գնար մեր վեհապար հայրապետներից մեկը, հետաքրքիր պատմություն էին պատմել, եւ այդ ժամանակ ասում են վեհապար, իրավունք չկա, որ աղոթքանես, դիվանագիտական մարդիկ են լինելու, չգիտեմ ինչ որ բաներ, հետաքրքիր պատմություն ա սա։ Եվ ասում ա շատ լավ, դե ասում ա մենք գիտենք, որ դու քրիստոնյա եք, ուտելուց առաջ աղոթք եք անում, հանկարծ սեղանի վրա աղոթք չանեք։ Ասում ա հա, չեք անի։ Եվ այդպես գնում են, երբ որ սեղան են նստում, այդ վեհապարը սենց ա անում, դե ինչ անենք, որտեղից սկսենք, ստեղից սկսենք, ստեղից, ստեղից, թե ստեղից, հա, ինքը խաչը տնկում ա։ Այսինքն տեսնում ենք, որ խաչի խորհուրդը թաքնված է մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Մարդը ինքը խաչի նման է, Աստված այդ ձևով է մեզ ստեղծել։ Եվ խաչը առաջնային մենք պետք է մեր սրտում կրենք, հետո նոր խաչը կարողանանք մեր վրա դրել։ Այսօր շատ մարդիկ ենք տեսնում, որ մեզ ասում են շատ հաճախ, հարց են տալիս, ասելով, որ դուք սխալ եք անում խաչը, խաչ եք քարոզում եւ այլն։ Խաչապաշտություն քարոզել չի նշանակում մենք քարոզում ենք փայտապաշտություն կամ կռապաշտություն։ Սրանք տարբեր բան են։ Պատկերը եւ պատկերվածը լրիվ տարբեր բաներ են։ Հիմա մեկը իր մամայի նկարն է համբյուրում, կողքից մեկը նայում է, ասում է՝ «Աման, հլնայի թուղթն է պաճում»։ Ինչ թուղթն է պաճում։ Ինքը այդ նկարի միջոցով իր մամային է պաճում։ Մենք որ գնում ենք եկեղեցի, սրբի մի նկար ենք համբյուրում եւ այլն, մենք ո այդ նյութը չենք պաշտում։ Քրիստոսի խաչելության նկարը մեր համար ոնց որ մի պատուհան է բացում հավատքով։ Եթե ես հավատքով չեմ անում, ցանկացած բան նախ մեղքը։ Ասում է, ինչ որ հավատքով չի, մեղքը, չէ՞, Սուրբ գիրքն է ասում։ Երբ որ ես եկեղեցի եմ մտնում, այդ դուռը պաճում եմ, անհավատ մեկը նայում է, ասում է՝ «Ստղեն գժվել է, եկեղեցու դուռն է պաճում, ուրիշ բան չկա պաճելու»։ Բայց չի հասկանում, որ Ավետարանում գրված է, Հիսուս ասում է՝ «Ես եմ ոչխարների դուռը», հա, «Փարախը մտնելու դուռը»։ Այսինքն հավատքով դու Հիսուսին ես պաճում, այդ փեդը չենք պաճում մենք։ Երբ որ մենք խաչն ենք պաճում, մենք այդ քարը չենք պաճում, հավատքով մենք Հիսուսին ենք հանդրում։ Մենք հավատքը պետք է, հավատքով պետք է մոտենանք այս բաներին։ Ուրեմն եթե հավատքը հանես, տակը կմնա, այո, կռապաշտություն, չգիտեմ, նյութապաշտություն եւ փայտապաշտություն։ Տարբեր բաներ են սրանք, սիրելիներ։ Շատերը ասում են, «Է ի՞նչ, Հիսուսին խաչով սպանեցին»։ Հիմա խաչ եք գրում, որ զենքով սպանային, տարածված խոսքա, չէ՞, գիտեք, ինձ զենքը պետքա ձեր պարանոցին կախեիք, զենքը պետքա ձեր վրա կրեիք։
շատ զգուշ լինենք, նա Հիսուսին խաչով չսպանեցին, Հիսուսը խաչով սպանեց Սատանային, տարբեր բաներ ասա, մեր եկեղեցու վարդապետները շատ սքանչել էին ասում, ասում են չշփոթվես, Հիսուսն ա խաչով սպանել Սատանային, եւ այդ սպանության գործիքը, որ սպանության գործիք էր ինքը ուրախանում էր, Աստված հաղթության գործիք դարձրեց, Քրիստոս արյուն թափեց այդ խաչի վրա, եւ այդ խաչը դարձավ հաղթության գործիք, հաղթության նշան, եւ Աստվածաշնչում շատ-շատ տեղերը ասում է, եղբայրներ, խաչի քարոզությունը հիմարների համար, կորսվածների համար ասում է հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար Աստծո զորություն է։ Շատ կարևոր է այս բանը մենք միշտ հիշենք, սիրելի քույրեր, եղբայրներ, ուրեմն անգամ Քրիստոսի այս խաչը, երբ որ մենք խաչակնքում ենք, շատերը ասում են ձևապաշտություն է այդ բանը, է որտեղ է գրած, որ չխաչակնքելով դու աստվածապաշտ ես դառնում։ Տարիներ առաջ մեր քույրերից մեկը մի պատմություն պատմեց, կոմունիզմի ժամանակ էր այս դեպքը տեղի ունեցել, եւ դպրոցական դասարաններից մեկում մոտենում են եւ մի դասարանի առաջարկում են այս հիմիկվա նոր մարաշը, որ կա նոր մարաշ եկեղեցին, որ կա դրա կողքն առաջ կառուցված եղել, այդ մի պատը մնացել է, որտեղ մոմ են վառում այսօր, առաջարկում են, որ բարձանա, ով կբարձանա այդ եկեղեցու գլխից տեսանելի խաչը գցի ներքև, ոչ մեկ չի համաձայնվում դասարանում, բացի մի հատ տղուց ասում է, փողը տվեք, ես կհելնեմ կանեմ։ Այս դեպքը պատմում է մի քույր, ով որ այդ ժամանակ գիշերը հիվանդանոցում հերթապահ եղել, եւ ինքն է այս պատմությունը լսել եւ փոխանցել, ուրեմն այս երիտասարդը համաձայնվում է, որ բարձանալ Քրիստոսի այդ եկեղեցու այդ խաչը գցիցած, հիմա ամբողջ ժողովուրդը հավաքված ասել է, եթե Աստված կա, պետք է այս սրան խփի, պատժի, մի բան անի, այդ օրը ոչ մի բան չի լինի, այս խաչը վերցնում եւ գցում են ներքև, անցնում է տարիներ, մի քանի տարի հետո այս երեխեն ամուսնության տարիքն է գալիս, զուխված, զարդարված, հարսի ավտորով քշում են, որ գնան հարսի հետևից, ու ճանապարհին մինչև հարսի տուն հասնելը տեսնում են, որ այս տղու ձեռքերը, ոտքերը սկսում է ծածկել, եւ մեքենան ոչ թե քշում են հարսի տուն, այլ ուղի քշում են հիվանդանոց, եւ գիշերը կոմայի մեջ այս տղան արտանում է, ասում է, ես գիտեմ Աստված է ինչ պատժում, Աստված է ինձ պատժում, ասում է, այս քույրը ասում է, ի՞նչ գիտես, որ Աստված է պատժում, ի՞նչ այլ, ասում է, դու չգիտես, ես տարիներ առաջ սենց բարձացել եմ, խաչը գցել եմ, ես այս մարդն եմ, ու ասում է, այդ գիշեր այդ երիտասարդը մահացավ։ Մեզ չթվա հանակ բանը, Քրիստ ինչը որ ասում է պատկանում, դրա դեմ ես խոսամ, դրան կպնեմ, դրան փչացնեմ եւ տակից դուրս կգամ։ Մայրիկս այդ պատում իրանց գյուղում կիսախանդված եկեղեցի կար, գնում է այս մարդը գիշերով եկեղեցու դուռը հանում, սենց դնում է մեշկին, բերում է իրանց բակը, որ իջացնի, դուռը մեշկից չի ընկնում, ծրված սենց մնում է, գիշերը ժամը 3-ին նորից տանում է դուռը, դնում է տեղը, դուռը վրայից ընկնում է, գալիս է հետ, եւ հաջորդ օրը ծնկաչոք իրանց տնից մինչեւ եկեղեցի մատաղ անում եւ ծնկաչոք բարձանում է այդ կիսափլված եկեղեցին Աստուծո ներողություն խնդրելու։ Ինչը որ Աստուն է պատկանում, մենք շատ պետքա զգուշ լինենք, սիրելիներ, ու սենց բազում վկայություններ կա խաչի մասին, դարձյալ քրոջ ասածը, մենք որ այս Ղարաբաղը ազատագրվեց, այս դեպքեր եղան, անգամ զինվորներ, որ կարող է այդքան էլ այտենց հավատ չունեն, բայց այդ խաչի նշանը իրանց վրա առնելով, իրանք մտան Աստծո պաշտպանության տակ, գիտեք ես ինչին էր նման, ոնց որ Մովսեսը ասում է, այս գիշեր սատկեսնող հրեշտակը գալու է, բոլոր եգիպտացիների այս անդրանիկներին պետքա վերացնի, բայց Ղարնուկի արյունը քսենք ձեր դռան դիմքներին, ումը որ գա տեսնի քսված, անցնելու է, ումը որ քսված չեղավ, այդ տան մեջի անդրանիկը մահանալու է։ Ինչ եք մտածում, մենակ հրեաները արեցին այս բանը, ոչ սիրելիներ, շատ եգիպտացիներ հավատացին, որ այս բանը կարա լինի, տեսել են այդքան հրաշքները, եւ իրանք այդ արյունը քսել են, եւ իրանք անդրանիկները ողջ մնացին։ Երբեմն մենք տեսնում ենք մարդիկ, որ կներեք իմ բոյի չափ խաչեր են իրանց վրա կրում,
իրանց վրա խաչերի դաջվածներ են անում, մեռնեմ Աստծո զորությանը, կենաց են խմում Հիսուսի համար, չգիտեմ ինչ, բայց այս ամեն ինչը, ինչ որ անում են, այս այ արտակնապաշտություն, եթե չկա իրական հավատը, եթե այդ խաչալը իրանց սրտում չի, եթե այս խաչը գցում եմ իմ պարանոցին ու սկսում եմ խաչին հակառակ կյանք ապրել, վատ բան է սա։ Եթե այս խաչը դաջում եմ իմ վրա, որ թեպետ Աստծո խոսքը ասում է, դաջվածներ մի արեք ձեր վրա, նայած շարժառիթը դեպքեր կա, օրինակ մարդիկ Երուսաղեմ ուխտի են գնում, ուջ ուրի խաչեր են դաջված կանում, մի նշան, որ այդ մարդը ուխտի ա եղել այդտեղ եւ այլն, սա ուրիշ բան է, շարժառիթը ուրիշը, բայց որ դաջված կանեմ, Աստված ինձ ստեղծելուց այդքան է լավ չի իմացել, որ թևիս այս նախշը պետք է աներ, պարանոցիս այս թիթեռը պետք է մեծ լիներ, գունավոր լիներ, որ ինձ հավանեն, Աստված այդտեղ շատ բաներ չի մտածել, ես այսօր զարգացել եմ 21-րդ դարի երիտասարդ կամ տատի պապի, որոշում եմ նոր տատուներ կամ դաջվածներ անեմ իմ վրա, որ ես ավելի կատարյալ դառնամ։ Այսի անհեթեթություն է սիրելիներ։ Աստված մարդուն ոնց ստեղծեց, ինքը քեզ հարմար գտավ, այդ տեսքով ստեղծի։ Այսօր աշխարհում մարդիկ կան, ըմբոստանում են Աստծո դեմ, ոնց գնում իրանք սերն են փոխում, տղային դառնում են աղջիկ, աղջիկ են ուզում են դառնան տղա։ Սա ըմբոստացում է Աստծո օրենքի դեմ։ Աստված քեզ ի սկզբանե արու է ստեղծել, քեզ էլ եք ստեղծել, մնա այդ դրա մեջ։ Տղայ է ստեղծել, քեզ է աղջիկ է ստեղծել, մնա այդ բանի մեջ։ Ուրեմն մարդը նոր արկածներ է մանկալի, ինքը ուզում է Աստծուց մեծ թվա, ինքը իրան պետք է փոխի, կերպարանա փոխի։ Ու վատը գիտեք ինչն է, արտաքինները փոխվում է իրանց ներսի, մարդը մնում է նույնը։ Նախանց մարդը Հայաստանում են, նախանց Իտալիայում են։ Գնում են իտալական շորեր են հագնում, էլի նույն բամբասով մարդն է, ինչ որ ստեղ է բամբասում։ Մարդու սիրտը պետք է փոխվի, ներ աշխարհը պետք է փոխվի, ոչ թե մեր արտաքինը, մեր ձևը, մեր տեսքը սիրելիներ։ Ուրեմն խաչը համբուրելը Սաղմոսի մեջ ասում է, համբուրեք որդուն, դե որդուն որտեղ պետք է համբուրես։ Մենք համբուրում ենք, չէ՞, մտնում ենք եկեղեցի, համբուրում ենք խաչը, հավատքով համբուրում ենք Հիսուսին։ Շատ կարևոր է այս, սիրելիներ։ Եվ մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ, շատ հայրեր ասում են, որ մենք ասում ենք հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, մենք այս ոնց որ առաջի դավանանքն ասա, հա, Աստուն դավանելու, մենք մտնում ենք Տիրոջ ներկայության մեջ։ Շատ կարևոր է այս բանը։ Երկրաշարժը երբ որ եղավ, մանկատան երեխեք էին, չխոսող երեխեք, համր երեխեք, երբ որ եղբայրները գնում են այցելության, հիմա չգիտեմ ոնց բացատրեն, որ քրիստոնյա են, ով են, ինչ են, այս եղբայրներից մեկը դնում խաչակնքում, հա, այդ երեխեքը նոր սկսում են մոտենալ, ասում են, հա, քրիստոնյա են իրան։ Արտաքին նշանը, շատ կարևոր է այս բանը։ Վախենում ես դու այսօր, չգիտեմ, վախեր ունես, սատանայի հետ հարցակումներ ունես հոգեանքի մեջ, չգիտեմ, տարբեր դժվարություններով ես անցնում, չէ՞, մի վախեցի խաչակնքի, հավատքով խաչակնքի։ Դարձյալ բազում վկայություններ կա, երբ որ մարդիկ տեսիլքով տեսել են չար իրանց վրա է հարցակվել, անգամ մտքով խաչակնքել են ու այդ սատանան անհետացել է, որովհետև սատանան վախենում է խաչից եւ խաչալից։ Ուրիշ ոչ մի նշան չկա։ Մի օր մեկին տեսա, այս կոստյումի քորոց է կծրել, ասում եմ, ապեր, այդ ի՞նչ է, ասում է, դե որ սատանան վրես հարցակվի, ասում են, ասեղով բռնես։ Ասում եմ, ապե, դու չգիտես, որ հիմա չարը ծիծաղում ա վրեն։ Չարը, պատկերացնում ես ինչ ա չարը։ Քանի հազար տարվա փորձ ունի, ինչ որ մի ես ասեղով, ինքն այդ ասեղով քեզ բռնեն, այ խփում ես վրեն, ասեղով քեզ բռնել։ Սատանայի դեմ ասեղով չեն կռվում, սատանայի դեմ կռվում են Քրիստոսի խաչով, իր աչքով։ Ինչ ասես այսօր կտեսնեք, սիրելիներ, ինչ ասես, բայց Աստծո խոսքը մեզ ոչ անում, որ մենք խաչալին հավատարիմ մնան, այդ խաչը մեր սրտերում լինի, եւ մեր սրտերի մեջ լինելուց հետո նոր մեր արտաքինն է փոխի, մեր արտաքին սովորություններն է փոխվեն, սիրելիներ։ Շատ լավ բան է, որ մենք աղոթք անելուց խաչակնքում ենք, սիրելիներ։ Սա եւս մեկ անգամ դավանանք է, եւ եկեղեցու հայրերը ասում են, խաչակնքելով դու ասում ես, որ այլևս ես մեռած եմ աշխարհի համար, աշխարհն էլ իմ համար, ու ես կենթանի եմ Քրիստոսի համար։
Եվ խաչի մասին բազում բաներ կա գրված։ Այս բաները շատ լավա, որ մենք իմանանք։ Եվ երբեմն մարդիկ կան ասում են, «Էй, ինչ որ Հիսուսին խաչով են սպանել, այլևս էտի չարժը օգտագործել այդ գործիքը»։ Նույնն է, որ մեկը ավտոյը վթարի ենթարկվի, իր հարազատները այլևս ավտո չվարեն։ Էս ինչ է։ Սենց չեն կարա մտածեն։ Եվ հայ եկեղեցին Քրիստոսի խաչը, ծաղկած խաչը նկարում։ Ինչու համար, որովհետև հավատում ա, որ Քրիստոսի արյունը թափվեց և այդ արյան միջոցով այդ խաչը ծաղկեց հարության, Քրիստոսի հարության, զորության, Հիսուս երբ որ մեռելներից հարություն առավ, այդ խաչը դարձավ հաղթության նշան։ Խաչի տեսքի մասին երկու տեղ պետք է կարդանք, որովհետև շատ աղանդավորներ ասում են Հիսուսին հանել են ոչ թե խաչի վրա, այլ ցծի վրա են գամը, չէ՞, գիտեք։ Ոչ միայն իրան, այլ նաև շատ մարդիկ այդպես են մտածում և ասում են հետևյալը։ Ուզում եմ կարդալ առաջինը Մաթեոսի ավետարան, 27-րդ գլուխ, 37-րդ համարը։ Ուրեմն տեսեք, ռոմեական կայսրության ժամանակ խաչի մի քանի տեսակներ էին իրանք օգտագործում։ Առաջի տեսակի խաչը դա կարծես թե X-ի նման խաչ էր, հա, X-ի նման էր։ Երկրորդ տեսակը դրանք ռուսերեն տարի նման էր, տեյաձև խաչեր էին, հա։ Եվ մյուս տեսակը որ կար, դա հենց Քրիստոսի խաչն էր, որ ոնց որ մենք ունենք, տեսնում ենք, այս տեսակ խաչեր էին օգտագործում։ Եվ հիմա ուշադիր կարդանք, Մաթեոսի ավետարանում կարդում ենք, որ երբ որ Քրիստոսին խաչում են, 27-րդ գլուխ, 37-րդ համարը, ասում են նրա դեմ մեղադրանքը գրված, ամրացված էր գլխավերևում, թե սա է Հիսուսը հրեաների թագավորը։ Ուրեմն, այն փայտը, որ ուղիղ ցիցն է, չէ՞, անմիջապես Հիսուսի գլխավերևում փայտ է խփել, ճիշտ է։ Հիմա կարդում ենք Հովանեսի ավետարանը, 20-րդ գլուխ, 25-րդ համարը։ Թովմաս առաքյալը երբ որ չէր տեսել Հիսուսին, ինչ ասում, բայց Թովմասը 12-ից մեկը երկվորյակ կոչված, նրանց հետ չէր, երբ Հիսուսը եկավ։ Ուստի մյուս աշակերտները նրան ասացին, «Մենք Տիրոջը տեսանք», բայց նա ասաց նրանց, ուշադիր հլը տեսեք ինչ է ասել, «Եթե նրա ձեռքերի, մեխերի նշանները չտեսնեմ և իմ մատը մխրճեմ նշանների մեջ չդնեմ և իմ ձեռքը նրա կողի մեջ չխոթեմ, ես չեմ հավատա»։ Ուշադիր եղաք երկու կարևոր բառ, ասում է, եթե նրա ձեռքերի ու մեխերի, Աստվածաշնչում ոչ մի բառ, ոչ մի տառ պատահական չի, ասում է, եւ Սուրբ Հոգու պտուղը, եզակի ասում, Սուրբ Հոգու պտուղը սա է, սեր, խնդություն, խաղաղություն, չէ՞, չի ասում։ Շատ քրիստոնյաներ ասում են Սուրբ Հոգու պտուղները, հոգնակեր են ասում, ոչ, դա մի պտուղ է, որ ունի այդ ամեն ինչը։ Եվ նույն այստեղ Թովմաս առաքյալը ասում է, մինչև Հիսուսի ձեռքերի և գամերի, հոգնակի ասում, գամերը, մեխերը, եթե եզակի ասեր, կասեր ձեռքերի ու գամի, մի հատ գամով կխաչեին, չէ, մենք տեսնում ենք, որ երկու ձեռքերն էլ պարզած է եղել, երկու ձեռքերին էլ տարբեր գամեր են։ Ուրեմն տեսեք, խաչի տեսքը հստակ երևում է ինչպիսին է եղել, սիրելիներ, ասում է նրա ձեռքերի ու մեխերի նշանների տեղ, հոգնակի ասում։ Հայոց լեզուն շատ լավ լեզու է մեր համար, որ մենք կարողանանք այս մանրուքների վրա ուշադրություն դարձնենք։ Հիսուսի խաչելությունից հետո երկար ժամանակ խաչի մասին ոչ մեկ չէր խոսում։ Մենք տեսեք, խաչի տոն ունենք, գյուտ խաչ, շուտով վարագասուր խաչն ա լինելու, չէ՞։ Այս գյուտ խաչի ժամանակ Կոստանդին կայսրի մայրը հեղինեն, երբ որ Երուսաղեմ ա գալիս, և այդ ժամանակվանից այս խաչի պաշտարմուն խառվել ձևի սկսում է տարածվել քրիստոնյաների մեջ, ինչ է անում, գալիս է Գողգոթա, և այդ Գողգոթան Քրիստոսի խաչելությունից հետո աղբակույտի են վերածել։ Եվ ասում է, ավանդությունն ա պատմում, որ ասում ա, բրերով այդպես ոսկե էր լցնում այդ տեղը, որ բանվորները աշխատեն, հանեն այդ հողը, և քանդելով գտնում են ընդամենը 3 հատ խաչապայտ։ Հիմա հարցը, այս երեքից ո՞ր մեկն է Քրիստոսի խաչապայտը եղել, սիրելիներ։ Եվ ի՞նչ է բացահայտում։ Մի
մահացած պատանի են վերում եւ հերթով այդ խաչը դնում են այս մահացածի վրա, երբ որ Քրիստոսի խաչը դիպչում է այդ մահացածին, այս մահացածը կենթանանում է։ Եվ այդ խաչը այսօր շատ պատերազմներ եղան, երբ որ հիշում եք, էլի դեպք եղավ, խաչը գրավեցին պարսիկները Երուսաղեմից, հետո նորից գնացին, հետ բերեցին, չէ՞, շատ պատերազմներ ա եղել, բայց հետո եկեղեցին ինչ արեց, այդ խաչը մանր տարբեր մասունքներ, այսօր աշխարի բոլոր քրիստոնյա եկեղեցիները ունեն այդ մասունքից, նաև մենք ունենք, Հայաստանում կա Քրիստոսի խաչապայտից մասունք, հա, եւ այսպես ոնց որ Քրիստոսը հաղորդության միջոցով տարածվեց իր զավակների մեջ, այդպես էլ իր նյութական խաչը այսօր ամբողջ աշխարհով մեկ ծրված բազում հրաշքներ ա կատարում Քրիստոսի նյութական խաչապայտը սիրելիներ։ Շատ հետաքրքիր է այս բանը։ Երբեմն շատ բողոքական քուր եղբայրներ ասում են, դե ցույց տվեք, որտեղ է գրած, որ դուք խաչակնքում եք, Սուրբ Գրքում այդպես բան գրած չի։ Մենք այդ մարդկանց միշտ ասում ենք հետևյալը, որ ասում ենք, բա դու Աստծո խոսքի որ խոսքն ես վերցրել, որ ձեր աղոթատներում, ձեր սենյակներում խաչի նշան եք կպցրել, որտեղ է գրած Աստվածաշնչում, որ պետքա խաչի նշան կպցնեք, չեք կարող պատասխանել։ Բայց դու ինչ որ անում ես, մտածում ես, այդ ճիշտ է, առաքելական եկեղեցին քանի հազար տարի արդեն Հիսուսին հավատում, հետևում է, սխալ բան անում, որ ինքը խաչը դնում է եկեղեցու գլխին, ինքը ասում է Քրիստոսը եւ եկեղեցին, հա, գմբեթի վրա խաչը դնում է, որովհետեւ եկեղեցու գլուխը ով է, Քրիստոսը։ Շատ պարզ է, մեր առաքելական եկեղեցիները Աստծո խոսքի հիմքի վրա է սարքված, ոչ մի բան պատահական չի, Աստծո խոսքին չհակասող բաներ են այս բաները։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ միշտ զգոն լինենք, ուշադիր լինենք, այո, տեղեր կա այս կարամ չխաչակնքեմ, մարդ կա վատ ազգում, չգիտեմ ինչ ա լինում, բայց որ մարդիկ կան, որոնք հատուկ պայքարում են խաչի դեմ եւ այլն, մենք արդեն պետք է այս մարդկանցից զուշ լինենք։ Մարդիկ կան, ասում եմ, քուր ջան, եղբայր ջան, քո համար հլը խաչի խորհուրդը հայտնված չի, դու հլը չես ասել այդ բանին, մի իմբոստացի, մեր համար բացված է, մենք հավատում ենք այս բանին, մենք խաչակնքում ենք այս բաների հիմքի վրա, կարամ չխաչակնքեմ, չեմ դադարում քրիստոնյա լինելուց, բայց որ մեկը չի խաչակնքում, սկսում ապստամբել, մոմխի եք վառում, մատաղին չեք անում, ինչ եք խաչակնքում, օհո, զգուշ եք այս մարդկանցից, ինքը համ չգիտի, չի ուզում իմանա, մի հատ էլ ըմբոստանում է, ուրեմն այս մարդը վտանգավոր մարդ է, ուրիշ բան է, եթե ես չգիտեմ, երբ որ ինձ բացատրեն, ասեն, աղոթք անեմ, ինձ Աստված հայտնի, ես լուր կմնամ, ինչի պետք է ըմբոստանամ։ Շատ կարևոր է այս բանը, սիրելիներ, եւ ի վերջո մեր մեծ ասակ մայրիկները, տատիկները կամ պապիկները կոմունիզմի ժամանակ, որ այս հավատը պահեցին, մարդիկ գնում էին, համբերում էին խաչը, այդ խաչքարը գնում, մոմ էին վառում, աղոթք էին մրմնջում, այս մարդկանց հավատի շնորհիվ էլ Աստված նայեց, ողորմություն արեց մեզ, իմ տատին երդվել չգիտեր, ես անաստված էի, ասում է, տատի դե երդվա, որ ճիշտ ես ասում, ասում էր խաչ, ասում էր Քրիստոս, այդ խաչ ասում է պրծավել, ներում բեկում չկա, այսինքն ասածը ճիշտ է, մենք այս ժամանակ տգետ էինք, անգետ էինք, չէինք հասկանում, ինչ է ասում խաչ, մի բան էր լինում, մի փորձանք էր լինում, աղոտք չգիտեր տատսը տենց, բայց վարձածեն ասում էր, տեր ջան, շունը տրնեմ, աղբերներով ծիծաղում ենք տատի վրա, անհավատ են, այս տատին հետա մնացը, ոնց շունը տրնեմ, Աստված ջան, ինչ շունը, հետո երբ որ քրիստոնյա դարձա, Սուրբ Գրքում կարդացի են, հիշում եք այն կինը, որ գալի ասում է տեր, ասում է լավ չի, որ հացը առնենք շների տակ, ասում է չէ, որ շները իրանց տիրոջ սեղանի փշրանքներից են կերակրվում, Հիսուս ասում է, այ մարդ, այս կնոջ նման մեծ հավատ չտեսա, ինչքան կարևոր է, տեսեք, պարզ խոսքեր են ասել, բայց սրտանց են ասել, հավատացել են, մենք այսօր ամեն ինչը գրագետ գիտեն, գիտելիք ունեն, բայց չգիտես ինչ է, պարզ հավատն է մեր մեջից վերացել, մենք ամեն ինչը տառացի փաստումներ ենք ուզում, եղբայր, քույր, հլը ցույց տու, որտեղ այդ բանը գրված, խղճի մեջ չի գրված, սրտիտ մեջ չի գրված, մի շնացի, մի սպանի, մի գողացի, Աստծո օրենքը նախ եւ առաջ մեզանից յուրաքանչյուրի սրտի մեջ է գրած,
Մենք եթե այդ օրենք հանարգում ենք, Աստծո խոսքը ապացուցես էլ, այդ մարդը չի հավատա։ Մի օր մեկ ասեց, «Ախպեր, թող մեռելներից մեկը հելնի գա, անկեղծ եմ ասում, կհավատա»։ Ասի, «Այդ մեկը հելել եկելա»։ «Վայ, բա ով է եկել»։ Ասի, «Հիսուս Քրիստոսը»։ Ասեց, «Ո՞նց է այդպես բան եղել»։ «Հա», ասի, «Ախպեր, բա դու ամեն տարի զատիկ չես նշել, ձու ես կռվացրել»։ «Հա», ասում եմ, «Մենք տոնել ենք, ձու ենք կռվացրել, նստեք կերել ենք»։ Ասում եմ, «Ախպեր, բա չէ՞ իր մտածում, այդ ի՞նչ տոներ է»։ «Հարություն բառը ասել ես, չես հասկացել»։ Այնքան զարմանալի մարդիկ կան, մի զվարճալի պատմություն, մի տաքսու վարորդ, ոնց ասեմ, այնքան անտեղյակ խեղճը թե լարված, Գրիգոր լուսավորչից մեկը դուրս է գալի, ափալ-թափալ նստում է տաքսի, և այդ օրը գիտեք, չեն բարևում, չէ, ասում են, «Քրիստոս հայրավի մեռելոց», որ այդ մարդը պտի հակառակը բարևի, ասում է, «Եղբայր, Քրիստոս հայրավի մեռելոց»։ Այս մարդը վերցնում է այդ միկրոֆոնը, ասում է, «Կենտրոն, կենտրոն ուղությունս Քրիստոս հայրավի մեռելոց»։ Այնքան անտեղյակ է։ Ամեն ձևի մարդիկ կան մեր կողքը, սիրելի։ Բայց մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է հանգիստ, խաղաղ, հանդարտ, այս մարդկանց առաջ ճիշտ ապրելով կարողանանք Քրիստոսի բարի լուրը փոխանցենք։ Տերը թող մեզ այդ զորությունը տա, որ մենք կարողանանք Քրիստոսով այս բաները անենք։ Եվ ուզում եմ, որ կարդանք ևս Մաթեոսի ավետարան 24-րդ գլուխ 33-րդ համարը։ Հիսուսի գալուց առաջ Աստծո խոսքը ասում է մեզ հետևյալը, որ այդ օրերին նեղությունից անմիջապես հետո արեգակը պիտի խավարի, և լուսինն իր լույսը պիտի չտա, և աստղերը երկնքից վայր պիտի ընկնեն, և երկնքի զորությունները պիտի շարժվեն, և այն ժամանակ մարդու որդու նշանը պիտի երևա երկնքում, և երկրի բոլոր ազգերը պիտի ողբան ու պիտի տեսնեն մարդու որդուն երկնքի ամպերով գալիս զորությամբ և մեծ պարքով։ Ուրեմն Հիսուսի գալուց առաջ երկնքում մենք հավատում ենք, մարդու որդու նշանը ի՞նչն է, խաչն է։ Եվ այս բանը, այս բանով մենք խաչով միշտ պետք է պարծենանք, ոնց որ Պողոս առաքյալն էր ասում գաղատացիների ուղերձ, այլ կարդանք, վերջացնենք սիրելիներ, 6-րդ գլուխ, 14-րդ համարը։ «Բայց ես քավ լիցի, որ պարծենամ, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհն ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի համար»։ Ամեն։ Ուրեմն սիրելիներ, պարծենամ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի խաչով, թույլ տանք, որ իրոք մեր խաչալ Տերը մեր սրտերի մեջ բարձրանա, արածի իր թագավորությունը, և այս հավատով չվախենանք խաչից։ Խաչը, այո, մեր տների մեջ, մեր վրա, չգիտեմ, ուր գնում ենք, հա, խաչը թող միշտ մեր հետ լինի, սիրելիներ, բայց այս ամեն բանից առավել մենք պետք է հուսանք Քրիստոսին, հավատանք իրան ու իր խոսքը թույլ տանք մեր կյանքի մեջ աշխատի։ Տերը թող օրհնի, զորացնի ամենքիս իր անվան ու հարկի համար։